Պարոն Այվազյան, նախ կխնդրեմ ձեր մեկնաբանությունն ու գնահատականը, հա, Դիմիթրի Գիլծարոյանի շուրջ տեղի ունեցող այս ամբողջ իրադարձությունների շղթային, որը եկավ և Քննչական կոմիտեում հիմա իր հանգուցալուծումը ստացավ, առավոտվանից Դիմիթրի Գիլծարոյանի հարցաքննությունը շարունակվում է։ Դե տեսեք, բոլորիս համար ակնհայտ է, որ այստեղ խոսքը չի գնում իր արդարության մասին, սա ամբողջովին քաղաքական գործընթաց է, որը մեկնարկը տրված էր դեռ ընտրարշավի ժամանակ երկրի վարչապետի կողմից և ցավալիորեն իրավապաշտպան կառույցները կատարում են իրենց իջեցված հանձնարարականը և սա ամենամեծ հարվածն է Հայաստանի ժողովրդավարությանը և մենք կոչ ենք արել մեր միջազգային գործընկերներին, որպեսզի արձագանքեն, որովհետև բոլոր դեմոկրատական երկրները ջատագովում են ժողովրդավարական արժեքները և ամենակարևոր ժողովրդավարական արժեքը այն է, որ մեկ անձ կամ մեկ ուժ չի կարող կենտրոնացնել իր մեջ բոլոր գործառույթները՝ օրենսդիր, գործադիր և դատական։ Ցավոք սրտի, այսօր Հայաստանում բոլոր այդ գործառույթները կենտրոնացել են մեկ անձի ձեռքում և սա ամենամեծ հարվածն է ժողովրդավարության համար, այնպես որ բոլորի համար էլ ակնհայտ է, որ այստեղ մենք արդարության և արդարադատության հետ գործ չունենք, սա քաղաքական հետապնդում է։ Այդ ժողովրդավարության մասին նշեցիք, այս իշխանությունը մշտապես ասում է, որ իրենք ամենաժողովրդավարն են։ Այս տեսակետից ինչ ունենք և սա ինչ ազդակ է ընդհանուր առմամբ թե հայկական սփյուռքին, թե ամբողջ աշխարհին, որ փաստորեն սեփականության իրավունքի խախտման Ես հետևյալը կասեմ, որ ազդակը բոլորի համար է շատ հստակ է, բայց պետք է քաջ գիտակցենք, որ մենք ապրում ենք իրական աշխարհում և բոլորն էլ հետապնդում են իրենց սեփական շահերը, նկատի ունեմ արտաքին դերակատարներին, բայց իրենք էլ ժամանակին շատ մեծ դաս են քաղել, որ աջակցել մի իշխանությանը, որը չի վայելում իր ժողովրդի աջակցությունը և թույլ է, դա ի վերջո իրենց շահերն էլ է խփելու։ Այստեղ ակնհայտորեն երևում է, որ այս ռեժիմի գործելաոճը մերժվում է Հայաստանի հասարակության կողմից։ Պարոն Այվազյան, Գագիկ Ծառուկյանը նախընտրական շրջանում խոսում էր նաև հնարավոր նոր զիջումների, նոր, այսպես ասած, կորուստների մասին, և նաև, ինչպես նշում է ընդդիմությունը, նաև հենց այս քննադատությունների համար են այսօր այս իրավական, այսպես ասած, գործընթացները նրա նկատմամբ։ Դուք ինչ հեռանկար, ինչ հնարավորություններ ու ինչ վտանգներ եք Ընդհանրապես ընդդիմադիր գործընկերները և հատկապես Բարգավաճ Հայաստանը շատ բովանդակային քարոզարշավ է վարել, ծրագրային և կոնցեպտուալ, և գիտեք, յուրաքանչյուր երկրում քաղաքական տարաձայնությունները սովորական երևույթ են, բայց ամենակարևորը, երբ որ այդ տարաձայնությունները չեն վերածվում անձնական վիրավորանքի, իսկ այստեղ մենք տեսնում ենք, որ գործող իշխանությունները ուղղակի որոշել են քաղաքական ընդդիմադիրներին և այլախոհներին ուղղակի ոչնչացնել։ Ես չեմ կարծում, որ պարոն Ծառուկյանի որևէ խոսք կարող էր առիթ դառնալ, որպեսզի այսպիսի անմարդկային հետապնդումների ենթարկվեր։ Քաղաքական ռեպրեսիա է, սա հստակ Միանշանակ, միանշանակ, միանշանակ։ Եվ ասուլիսներից մեկի ժամանակ ես ասել եմ, որ Հայաստանը կամաց-կամաց վերածվում է կենտրոնացման, համակենտրոնացման ճամբարի և կարծում եմ արդեն բոլորի համար ակնհայտ է։ Այսինքն այդ վախի մթնոլորտը այդուհանդերձ, այսպես սերմանում տարածվում է։ Վախի մթնոլորտը իհարկե, կարծում եմ արդեն բոլորի համար շատ շոշափելի է, բայց ի վերջո սա մեր պետության համար է մահացու հարված, որտեվ ես այսօր էլ հրապարակել եմ մի հոդված, որ Հայաստանը գտնվում է երեք ռազմավարական ճգնաժամերի միջև, և դա ներքին անկայունությունն է դիմադրողականության իմաստով, և ռեգիոնալ ճգնաժամը, և համաշխարհային ճգնաժամը, և որպեսզի մենք կարողանանք հաղթահարենք այս ճգնաժամերը, նախ և առաջ պետք է ունենանք ներքին համերաշխություն։